Ողջույն, կենտրոնի եթերում անցուդարձն է Fact TV-ին 2017 թվականի նոյեմբերի 1-ից մինչև 2018 թվականի փետրվարի 21-ը լրագրողական հետաքննություն է անցկացրել Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի ունեցվածքի շրջապատի նաև ունեցած դղյակների վերաբերյալ։ Տեսանյութի մեջ ներկայացվում են Տարոն Մարգարյանի գործունեության և հարստացման հետ կապված մանրամասներ։ Առաջին բացահայտումը կապված է Տարոն Մարգարյանի ձեռքին կապված կոկորդիլոսի կաշվից կապիչով և ոսկեպած սլաքներով շվեցարական Zenit ժամացույցի հետ։ Դրա արժեքը 2 միլիոն դրամ է։ Նվազագույն թոշակ, կենսաթոշակ ստացող քաղաքացու ավելի քան 10 տարվա թոշակն է, ասում է տեսանյութի մեջ։ Մի խումբ քաղաքացիներ էլ փակել են քաղաքապետարանի մուտքը և պահանջել Տարոն Մարգարյանի հրաժարականը։ Այս և այլ թեմաների մասին խոսենք համարոտ տարբերակով։ Fact TV հրապարակած տեսանյութում ցուցադրվում է Տարոն Մարգարյանի ավան վարչական շրջանում գտնվող դղյակը 1578.3 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով։ Առանձնատունը գնահատվում է մոտ 3 միլիոն դոլար։ Դա Տարոն Մարգարյանի 210 տարվա աշխատավարձն է, և ըստ երևույթին Մարգարյանը պետք է ծնված լիներ 1808 թվականին, որպիսի իր 210 տարվա աշխատավարձով կարողանար այդպիսի դղյակ կառուցել։ Ավան վարչական շրջանի Սաֆարյան փողոցում կա ևս 2 շքեղ առանձնատուն, որի սեփականատերը հանդիսանում է Տարոն Մարգարյանի մայրը Սուսաննա Մարգարյանը։ Մասնագիտական գնահատմամբ այդ տարածքը գնահատվում է 4 միլիոն դոլար։ Սաֆարյան փողոցում գտնվող առանձնատան անմիջական հարևանությամբ կա ևս 1 դղյակ Տարոն Մարգարյանի մոր Սուսաննա Մարգարյանի անունով։ Որպես միանձնյա սեփականություն, այդ առանձնատունը Սուսաննա Մարգարյանին սկսել է պատկանել 2016 թվականի տարեվերջից։ Տունը վաճառվում է և դրա գնին ծանոթանալու համար հետաքննող լրագրողները զանգահարելով վաճառողին ճշտել են, որ այն արժե 1.500.000 դոլար։ Չնայած մասնագետների գնահատմամբ հողատարածք ու տունը ամբողջությամբ արժեն 2 միլիոն դոլար։ Նոր Նորքի Գյուրջան 11-րդ հասյում կա 8 հարկանի նորակառույց շենք, որը կադաստրում գրանցված է Վահե Բուլղադարյանի և Նարինե Չիլինգարյանի անունով որպես համատեղ ձեռքբերված սեփականություն։ Նարինե Չիլինգարյանը Տարոն Մարգարյանի ընկերոջ, Արմեն Երեմյանի կնոջ, Լալա Չիլինգարյանի հարազատ քույրն է։ Արմեն Երեմյանը հանրապետական կուսակցության Երևանի ավականու անդամ է ու հաշվին կա խոշոր փող, որը կապվում է Տարոն Մարգարյանի անվան հետ։ Շենքի արժեքը գնահատվում է 4 միլիոն դոլար։ Նշվում է նաև, որ Միլենա տաքսի ծառայությունը նույնպես պատկանում է Տարոն Մարգարյանին։ Ընկերության 50%-ը պատկանում է Արմեն Երեմյանին, իսկ մնացած 50%-ը պատկանում է Գեորգի Համբարձումյանին, ով նույնպես Տարոն Մարգարյանի ընկերներից է։ Ըստ տաքսի ծառայության վարորդների Գարեգին Նժդեի 7 հասյում գտնվող կայանում կա 60 հատ ավտոմեքենա։ Մնացած կայաններում առնվազն 150 հատ Opel Magnish-ի ավտոմեքենա կա։ Եվ հարց է առաջանում, թե ինչպես է ամբողջ տարվա ընթացքում 660 000 դրամ աշխատավարձ ստացող Արմեն Երեմյանը տիրապետում մոտ 1 միլիոն դոլար արժեցող ավտոպարկի կեսին, իսկ ZNZ տաքսի ծառայության 50%-ը պատկանում է Տարոն Մարգարյանին։ 5 և 32 համարի երթուղային գծերը սպասարկում են Տարոն և Ռոբերտ ընկերությունը։ Ռոբերտ Սարգսյանը Տարոն Մարգարյանի աներորդին է, ով ընկերությունը հիմնել է և մի քանի տարի անց այն փոխանցել է Տարոն Մարգարյանին։ Տարոն Մարգարյանի ունեցվածքը այսքանով չի սահմանափակվում։ Հաղորդման նյութերը ամբողջ ծավալով փոխանցված են ազգային անվտանգության ծառայությանը։ Երևան հիմնադրամի գործով հարուցված է քրեական գործ։ Փոխանցված նյութերը կգծվեն գործին, ավելի ուշ հայտնել է վարչապետի խորհրդական Արեն Մկրտչյանը, որը նաև հետաքննության մասնակիցն է։ Ես ու հետաքննող ամբողջ թիմը պատրաստ ենք ներգրավել քրեական գործում և որպես վկականչվել հարցաքննության, նշել է Արեն Մկրտչյանը։ Մի քանի տասնյակ քաղաքացիներ առավոտից հավաքվել են Երևանի քաղաքապետարանի մուտք մոտ և պահանջել քաղաքապետ Տարոն Մարգարյանի հրաժարականը։ Նրանք շրջափակել են քաղաքապետարանի մուտքը, չեն թողել որևէ մեկը մուտք գործի։ Ակցիայի մասնակիցները նշել են, որ իրենց քայլի պատճառը 3 հրապարակված հետաքննական տեսանյութն է, որի համաձայն Տարոն Մարգարյանն իր ամբողջ կյանքը լինելով բացառապես պետական պաշտոնյա կուտակել է զգալի ունեցվածք։ Նրանք պնդել են, որ քաղաքապետարանը դեպքի վայր է և իրավապահները պետք է զբաղվեն ուսումնասիրություններով։ Մի բանա, որ ժողովուրդը լսելով եզրակացություններ է կատարել, իսկ մի ուրիշ բանա, որ տեսանյութը ու տեսանյութ հրապարակողը ինչ-որ հասարակ քաղաքացի չի, պաշտոնական անձ է եղել հրապարակողը, և մենք հավատում ենք, որ դա իրականություն է։ Ու եթե ամեն մեկս մտածենք, որ լավ, ինչ եղել եղել է, մեկա բան չենք կարա անի, դες սառույցը չի շարժվի, դրա համար հիմա պետք է գնանք գործողությունների, տեսնենք ինչ են կարողանալու անենք։ Ոստիկանությունը Բերմանը ենթարկել նախկին նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր Ալեքսանդր Սարգսյանին։ Առաջին կետեմիե զրույցում հայտնել է ոստիկանության տեղեկության և հասարակության հետ կապերի վարչության պետ Աշոտ Ահարոնյանը։ Ալեքսանդր Սարգսյանը Բերմանը ենթարկվել ապօրինի զենք կրելու կասկածանքով Երևանի Սայատ-Նովա փողոցից, ասել է Ահարոնյանը։ Ազգային անվտանգության ծառայությունը Բերման է ենթարկել պետական պահպանության ծառայության նախկին պետին նախկին առաջին տեղակալ Վաչագան Ղազարյանին։ Արմենպրեսի հետ զրույցում լուրը հաստատել է ազգային անվտանգության ծառայության մամուլի կենտրոնի պետ Սամսոն Գալստյանը։ Ես հաստատում եմ այդ տեղեկությունը, ասել է Գալստյանը։ Մավել Գրիգորյանի կնոջ Նազիկ Ամիրյանի եղբայրը Պետրոս Ամիրյանը տեղյակ չէ, քրոջը կանչել են հարցաքննության, թե ոչ։ Newsgate-ի հետ զրույցում նա ասել է, որ տեղյակ չէ, քրոջ հետ կապված իրադարձություններից։ Պետրոս Ամիրյանը հավելել է, որ ամեն ինչ թող նախաքննությունը պարզի։
Մանվել Գրիգորյանի վերաբերյալ հատուկ քնչական ծառայությունում քնվող քրեական գործի շրջանակում նրա որդին Էջմիածնին նախկին քաղաքապետ Կարեն Գրիգորյանը ներգրավել է որպես մեղադրյալ։ Փոխանցում է հատուկ քնչական ծառայությունը։ Նշվում է, որ ապրիլյան քարորյա պատերազմի եւ դրան հաջորդած օրերին Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի զինծառայողների կարիքները հոգալու նպատակով Ռուսաստանի Դաշնության հայ համայնքի շրջանային հասարակական կազմակերպության անդամների կողմից 2016-ին մայիսին Ռուսաստանի Դաշնությունում գմվել եւ Հայաստան են տեղափոխվել ՈՒԱԶ Մագնիշի 3 ավտոմեքենա, ջերմադիտարկման սարքեր եւ զինվորական հանդերձանք։ Այնուհետև կազմակերպության ներկայացուցիչները Կարեն Գրիգորյանի ուղեկցությամբ մեկնել են Արցախի Հանրապետություն, որտեղ նրան ու երկրապագ կամավորական միության նախագահ Մանվել Գրիգորյանին են հանձնել գույքը Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակին հատկացնելու նպատակով։ Կարեն ու Մանվել Գրիգորյանները իրենց վստահված ՈՒԱԶ Մագնիշի ընդհանուր 10 միլիոն դրամին համարժեք 1 միլիոն 389 հազար ռուբլի արժողությամբ ավտոմեքենաները Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակին հանձնելու փոխարեն մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ յուրացման եղանակով հափշտակել են դրանք պահեստավորել Արմավիրի մարզի Էջմիածին քաղաքի Մաշտոցի փողոցի 19-րդ հասարում գտնվող Արա եւ Այծեմնիկ ընկերության տարածքում եւ տնօրինել իրենց հայեցողությամբ օգտագործելով անձնական կարիքների համար։ Կարեն Գրիգորյանի նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Երկրապա կամավորականների միության վարչությունը որոշել է լիազորություններից զրկել երկրապա կամավորական միության վարչության նախագահ Մանվել Գրիգորյանին։ Դռնփակնիստից հետո լրագրողների զրույցում հայտնել է ԵԿՄ վարչության փոխնախագահ Համլետ Հայրապետյանը։ Նա նաև հրապարակել է նիստում ընդունված հայտարարությունը։ Հայաստանի Հանրապետության երկրապա կամավորականների միության վարչությունը հանգամանալից քննարկելով վերջին իրադարձությունները խստիվ դատապարտում է կատարված, ինչպես նաև երկրում տեղի ունեցող ցանկացած անթույլատրելի արարք, սա առաջինը։ Երկրորդ, կասեցնում է ԵԿՄ վարչության նախագահի լիազորությունները, եւ երրորդ, ԵԿՄ վարչությունը հանձնարարում է փոխնախագահներին եւ վարչության անդամներին ստեղծել նախաձեռնող խումբ, ողջամիտ ժամկետում կազմակերպել վարչության նիստ համագումար հրավիրելու համար։ Արմավիրի մարզի Արշալույս համայնքի բնակիչները բողոքի ակցիան իրականացրել Գյուղապետ Զարզանդ Գրիգորյանի հրաժարականի պահանջով։ Բողոքի ակցիայի մասնակիցները պնդել են, որ չնայած Թավշյա հեղափոխության իրենց համայնքում զգալի փոփոխություններ չեն եղել։ Բախի մթնոլորտը պահպանվում է, իսկ բյուջեն շարունակվում է թալանվել։ Գյուղապետը Մանվելի հետ աճած գլխավոր մարդկանցից է, տարիներ շարունակ թալանել են, հետո չեն կարողացել կիսվել, ընդհարվել են, ասել է բողոքի ակցիայի մասնակիցներից մեկը։ Այս գյուղում ոչ մի մարդ, ոչ մի բան չունի։ Դե էլ է լա խոսքի պահեստ, կոնյակի գործան ենք ունեցել, խաղող են ընտրել, տարբեր բաներ, ֆերմաները, ես ֆերմաները ընդեղի, ես ով եմ, ամբողջը իրացնա։ Վրի տանեմ իմ տունը նկարեն, իրա տներն էլ նկարեն, որ ասեն ես մարդուց 8000 դրամ առերես մանկապարտեզ, ես ծարկեմ, թոշագարու, այդքան տարեկերտր է խմծրե, եթե մեշի լիմանատ բերի ասե արդո թքեն երեսից։ Այսպիսին էր օրվա անցուդարձը, դիտեք մեզ ամեն օր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո, կներկայացնենք մամուլի հրապարակումները և կքննարկենք սոցիալական ցանցերի գդարումները։ Ես Արամ Արարատյանն եմ։